Վիբետ Պոկերում 300% բոնուս նոր գրանցվածներին։ Վիբետ, խաղացեք հաճույքի համար։ Բարև ձեզ, առաջին հրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Ինչպես գիտենք, ցանկացած երկրում տնտեսությունն է երկրում տեղի ունեցող բոլոր գործընթացների հիմնական մոտիվատորը, հիմքը, ինչպես նաև ռեսուրսների բազան, եւ այս կարևոր թեմայի շուրջ կզրուցենք Արտլանդ սննդի կետերի հիմնադիր գործարար Բակուր Մելքոնյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան։ ՊԵԿ ղեկավարը կառավարության վերջին նիստում հայտարարեց, որ եկամուտները գերակատարվել են մոտ 150 միլիարդ դրամով, իսկ ինչ ունենք մենք 2021 թվականի հանդրագումարում ի վերջո։ Իրականում, եթե ամփոփենք, իմ կարծիքով մենք էլ ավելի պեսիմիստական ենք դրամադրված ընդհանուր համաշխարհային տնտեսական ճգնաժամը եւ մյուս, բայց մեր սպասումները ավելին ավարտարացան ավելի շատ, քան սպասում էինք, այսինքն ավելին տնտեսությունը ավելի ակտիվ իրեն դրսևորեց։ Դրանց պատճառներից մեկը միգուցե նաև այն էր, որ մենք կարողացանք, երկիրը բացվեց տուրիստական տուրիստների համար, եւ շատ երկրներ դեռ փակ էին եւ տուրիստների բավականին հոսք եղավ, ինչը երևի թե այդ պատճառներից մեկն էր, որտեղ մյուս երկրները փակ են եւ ես շատ մենք փոքրիկ մի տուրիստական ընկերությունում էլ մասնակցություն ունենք եւ ընդեղ էլ մեծ ակտիվություն տեսանք։ Մենք գիտենք, որ այդ տնտեսական հոսքերի զարգացման համար կան նշանակություն ունի ներդրումը մոտավոր հաշվարկներով Հայաստանին զարգանալու համար, անհրաժեշտ է մոտ 300-500 միջինում այդ դոլարի, միլիոն դոլարի ներդրում, որոնք են այդ ներդրման հիմնական աղբյուրները։ Եթե մենք այսպես նեղացնենք շրջանակները, ապա խոշոր հաշվով դա 3-ն են. հայկական տեղական կապիտալը, խոշոր միջազգային խաղացողները, Եվրամիություն, Ռուսաստան, Չինաստան եւ այլն, ինչպես նաեւ Սփյուռքի միջին խավը։ Այ ինչ է անհրաժեշտ, որպեսզի մենք կարողանանք այս 3 կոմպոնենտները, հիմնական կարևոր ներդրումային հոսքերը Հայաստան բերելու համար։ Առաջնային իմ կարծիքով, քանի որ մենք բազմակի անգամներ բարձրաձայնել ենք հայաստանյան բանկերում գտնվող ավանդների մասին, որոնք մեծ թիվ են կազմում, հա, միլիարդավոր դոլարների մասին ենք խոսում, սա հենց առաջի ազդանշան է, որ նույնիսկ տեղական տեղացի մարդիկ, ովքեր շփվում եւ տեստում են առօրյան եւ ամեն ինչը, չեն վստահում այդ գումարները բիզնեսին տրամադրելու։ Առաջի խնդիրը իմ կարծիքով հենց պոտենցիալը, քանի որ շատ մեծ եւ ավելի հեշտ մինչեւ անցնելու դրսի ներդրողին, ներսի ներդրողների հարցը լուծել, այսինքն վստահելի այդ մթնոլորտը ստեղծել, որպեսզի մարդիկ ոչ թե տանեն բանկերում ավանդ դնեն մի քանի 3-3%-ով, երբ բիզնեսը այսօր հայթայթում է, չգիտեմ, վարկային միջոցներ 14-15% եւ ոչ բոլոր բիզնեսներն են կարողանում վարկեր վերցնել, կարողանան այդ գումարները ավելի շուտ ներդրել, ներդնել բիզնեսի մեջ, ոչ թե բանկերում ավանդ դնել։ Դրա համար պետք է իմ կարծիքով հենց այդ վստահելի մթնոլորտ ստեղծելը, այսինքն բիզնեսները այնպիսի պրոյեկտներ առաջարկեն, որտեղ մարդիկ կարողանան փոքրիկ ներդրումներ անել, մենք դրա փոքր քայլերը կամաց-կամաց անում ենք եւ դա տվեց իր դրական արդյունքները, այնքան դրական արդյունքներ, որ օր-օրից այդ պրոյեկտը մեծացնում ենք եւ այսօր ընկերներս միշտ բանանում, որ դու ոնց որ էլ արտլանդիով ընդհանրապես չես զբաղվում քո գործերով, այլ ավելի շատ կառուցապատող ես դարձել, որովհետեւ այդ պրոյեկտը իսկապես հաջողություն տվեց, երբ մարդիկ տեսնում են, որ կարելի է վստահել բիզնեսին եւ փոքր-փոքր ներդրումներով կամաց-կամաց մտնել տեղական ներդրումների մեջ։ Եվ մեծ մասը նույնիսկ ավտոմատ ստացվեց այնպես, որ ներդրողների բավականին 30%-ի չափ մոտավորապես թիվ կարող են բարձրացնել, դրանք մեր սփյուռքահայ ներդրողներ են, ովքեր որ հենց ուզում են ինչ-որ փոքր մասնակցություն ունենալ Հայաստանում, ինչի փոքր, որովհետև մեծ շատ լավ դեպքեր գիտենք, երբ այսքան տարիների ընթացքում մեծ ներդրումներ են արել եւ ձախողել են, հա, իսկ հիմա նորից այդ վստահության մթնոլորտը ստեղծելու համար իրենք ուզում են փոքր-փոքր ներդրումներով նորից մտնել հայկական շուկա, եւ դա շատ ողջունելի է, եւ ես մենք այդ ոնց որ նախաձեռնող խմբի մի փոքր անդամ ենք, որով կարողանում ենք մարդկանց ներգրավել, եւ եթե այդ վստահության մթնոլորտը ստեղծվի, նոր արդեն, երբ որ մենք տեղական ներդրողը կլինի, սփյուռքահայը կլինի, նոր կարող ենք ակնկալել արդեն արտասահմանյան
ներդրողի, որտեղ արտասահմանյան ներդրողը ամենավերջի երրորդ կատեգորիան է, հա, երբ ինքը հայ չի, երբ ինքը շագրգ գիր կողմ չի, ինքը պետքա տեսնի այդ տնտեսական իրականաճը, այդ աշխուժությունը, եւ երբ որ ինքը տեսնում է որ տեղական մարդիկ իրենք այդ թվերը իրենք լավ նայում են, միջալոց մեծ կորպորացիաները եւ մեծ կազմակերպությունները այդ թվերը անպայման հանում են եւ բացի այդ հանելը, հա, մի օրինակ էլ կարող եմ բերել, երբ որ ներդրող ուզում է Հայաստանում ներդրում անի, ուզում առաջինը ճշտում է արդյոք ներդրումային ապահովագրական ֆոնդեր կան թե ոչ Հայաստանում, որը չկա։ Այսինքն այդ պետությունն էլ ունի գործառույթ անելու, եթե մենք կարողանանք ստեղծել այդ ֆոնդերը, որոնք վերաբերվում են ներդրումային ապահովագրությանը, ապա շատ ավելի մեծ ռիսկով դրսի կազմակերպությունը, երբ ինքը գիտի, որ օրինակ ինքը տանում Եվրոպայում, Գերմանիայում ներդրում անում եւ իր ներդրումը ապահովագրական կարողանում ապահովագրել ինչ որ կազմակերպությունում, ինքը բնականաբար ավելի վստահելի է այդ ներդրումը վստահանում, թեկուզ ավելի փոքր տոկոսի ակնկալիքով։ Մեր նման երկրներում իրենք ավելի մեծ տոկոս են ակնկալում, միջալոց են թույլ կարծիքը, որ Հայաստանում հնարավոր է ավելի փոքր գումարներ աշխատել, քան չգիտեմ եվրոպական երկրներում ներդրումային գումարների մասով եմ ասում, ելնելով տոկոսային չափսերից, օրինակ նույն Էմիրատներում, արաբական Էմիրատներում գործարանկերներից մեկը արաբանկերը տոկոսով ինքը 1.5% տարեկան վարկ էր վերցնում։ Մենք հասկանում ենք, երբ որ այնտեղ 1-1.5% վարկի մասին է գնում Հայաստանում, գնում է 14-15% են բանկերը վարկեր տալիս, բնականաբար ըստեղ նաև ներդրողի մասով ինքը չի կարող այնտեղ ակնկալի ինչ որ մեծ գումարներ, բայց ստեղի ներդրողը կարող առնվազն գոնե 14-15% տարեկան եկամուտ ակնկալել, որովհետև բանկն է այդ տոկոսով վարկ տալիս։ Եվ հետևաբար միակ խնդիրը հենց այդ վստահության մթնոլորտն է, որի մեջ անելիք ունեն թե պետական մարմինները, թե անձամբ բիզնեսմենները, որոնք բիզնեսմենները անհատապես չէ, նաև հենց այդ բիզնես կառույցների միջոցով, հա, բիզնես կլուբների, ասոցիացիաների միջոցով, որոնք այսօր բավականին ակտիվ զարգանում են։ Որտեղ հենց դրա համար են մարդիկ ներդնում բանկերում, որովհետև գիտեն, որ կան երաշխիքներ, որ այդ բանկը չի պայթի, կվերադարձի գումարները չի կորի, իսկ այստեղ դու չգիտես, դու ներկդնես այդ բիզնեսը կփակվի թե չէ։ Հայաստանում մենք գիտենք, որ տարեկան 9000 բիզնես է փակվում, եւ դու քո վերջին խնած կոպեկներ ներդնես այդ բիզնեսի մեջ, դու չգիտես դա ինչ կունենա։ Այո, երբ որ հենց ստեղծվի այդ մարմինը, որը կարողանա պրոֆեսիոնալ ուսումնասիրել հենց այն բիզնեսները, որոնք ներդրումի կարիք ունեն, այսինքն մարմինը ներդրումային ապահովագրական ֆոնդ, ապահովագրական կազմակերպությունն է, որը հենց այդ պրոֆեսիոնալ կապող օղակն է ստացվում ինքը, հա, պարզ ավելի, որ խոսենք մեր լեզվով, ինքը կապող օղակ է ներդրողի եւ տեղական բիզնեսմենի միջեւ։ Բանկը դուրս է մնում։ Բանկը չկա այդտեղ, այդտեղ բանկի խնդիր չկա, այդտեղ կա տեղական բան, հա, տեղական բիզնեսմեն, գործարար, որը ներդրման կարիք ունի եւ կա դրսի ներդրող, պատրաստ է փող ներդնելու։ Ես նկատում եմ բանկը դուրս է մնում նրանով, որովհետեւ մենք տալիս ենք բանկին, հետո բիզնեսմենը գալիս է բանկից է վերցնում, ինքն է տոկոսները երկու տեղից շահում։ Հա, հա, այս դեպքում դուրս է։ Հա, բայց ինքը գործընկեր չի դառնում։ Այդ դեպքում ձեզ բանկը պարզապես վարկ է տալի, ոչ գործընկերային պայմաններով։ Ստեղ, երբ որ ներդրող եք դուք ներքաշում, դուք նաև սրա առավելությունը ի՞նչն է, երբ որ ներդրողն է դա միջապես ձեր մոտ ներդրուման, առավելությունը նա է, որ ինքը ձեզ դառնում է գործընկեր։ Օրինակի համար դուք ապրանք եք արտադրում, որը պետք է արտահանեք Արաբական Միացյալ Էմիրություններ։ Եթե դուք բանկից տոկոս եք վերցնում, դուք առնվազն մնացած բոլոր քայլերը դուք պետք է անեք ինքնուրույն գնալ այնտեղ։ Իսկ եթե ձեր գործընկերը հաջողվի լինի Արաբական Միացյալ Էմիրություններից ինչ որ գործարար, որն էլ ունի ինչ որ սուպերմարկետներ այնտեղ, ստացվում է փող շահավետ, ինչ որ համագործակցություն, չէ՞։ Ինքը միանգամից ներդրում արեց եւ պատրաստ է ապրանքը Հայաստանից արտահանել եւ սպառել իր երկրում։ Եվ սա հնարավոր է, հնարավոր է այն դեպքում, երբ որ լինի հենց այդ միջնորդ կապող օղակը, որովհետեւ անմիջապես բիզնեսների շփումը դա շատ բարդ երևույթ է։ Չեն կարող մտեղի բիզնեսմեն գործարարը ստուգել կամ ներդրողը, հա, ստուգել արդյոք ստեղի գործարարը, Հայաստանում գործող գործարարը ինչքանով վստահելի թվել է ներկայացնում, ինչքանով վստահելի բիզնես պլան է ներկայացնում։ Իսկ օրինակ մենք եթե մենք նայում ենք բանկերի սխալվելու հավանականությունը, երբ որ իրանք վարկով տոկոս են տալիս, շատ փոքր տոկոս է, ինչի համար, որովհետև իրենք ամբողջապես աուդիտ են անում, չէ՞, այն կազմակերպությանը, որին վարկ են տալիս, իրանք ամբողջապես ուսումնասիրում են այդ կազմակերպությանը, հանելով շրջանառության թվերը, ռիսկերը եւ մյուսը։ Այդ բանկի փոխարեն լինում է հենց այդ միջնորդ կազմակերպությունը, որը ուսումնասիրում է կազմակերպությունները եւ դրա հիման վրա արդեն ասում է, որ սա ավելի լավ կազմակերպություն է, ստեղ ներդրումային ձեր ռիսկը ավելի փոքր է, եւ հետեւապես ինքն էլ կարողանում է նաեւ ապահովագրի այդ գումարը, որը ներդրողը տալիս է։
Փաստացի դուք ձեր ուժերով, ձեր ընկերներով, ձեր շրջապատով մինի այսպիսի մոդել ստեղծել եք ձեզ համար։ Ինչն է խանգարում, որ դա կարողանաք իմպլեմենտացնել տնտեսության մեջ, ինչ է դրա համար անհրաժեշտ։ Դե մենք որպես գործարար ենք նայենք, գործարարին են վստահում ամեն դեպքում, և ես հասկանում եմ իմ ոլորտը։ Եթե մեկը ուզում է, օրինակ, չեմ, ծանր արդյունաբերության մեջ դնի, մեկը ավտոշինության, մեկը, չգիտեմ, գործարանն է ուզում կառուցի ստեղ ինչ-որ արտադրություն դնի։ Պետական քաղաքականությունը դրա համար պետք է ստացվի։ Այն ինչ, այդ մարմինն է պետք, որը կունենա այդ մասնագետները։ Ես դրա մասնագետը չեմ, ես կարամ իմ ոլորտի մեջ միայն։ Շատ խիստ նեղ բան է ստացվում, հա, մերը, ես չեմ կարող ամբողջապես դառնալ, ես պետք է այդ ամբողջ գործը թողեմ, բացեմ այդ հիմնարկությունը, հավաքեմ մասնագետներ, որոնք պետք է ստուգեն։ Միգուցե մի օր գա ինչ-որ նմանոր, որ այդ բիզնես ոլորտում էլ մտնենք, հա, ինչ-որ ձևով, բայց այս պահին, որպեսզի ավելի արագ լինի, կարծում եմ ինչ-որ ձևով դա պետական աջակցություն է պետք է ստրուկտուրան ստեղծելու համար, օրենսդրական նաև փոփոխություններ։ Իսկ առաջարկներ այս կողմից եղել է համապատասխան գերատեսչություններին։ Մենք մի քանի տեղեր այդ հարցը բարձրացնել ենք, և հուսով ենք ինչ-որ դրական բաներ կլինեն մոտակա ժամանակներս, որովհետև բոլորն էլ հասկանում են, որ սա հաջորդ քայլն է հենց ներդրումների, ընդհանրապես երկրում ներդրումներ և դրսի մարդկանց, նաև ինչի չէ ներսի մարդկանց վստահությունը բարձրացնելու, որովհետև մարդը պետք է առնվազն, ձեր ասած ինչի է բանկում տանում, դնում է շատ փոքր տոկոսով, երաշխիքի համար։ Այսինքն եթե ինքը երաշխիք ունենա և իմանա, որ երաշխավորված է իր գումարը, 10%-ով կտանի, կներդնի բանի մեջ, բիզնեսի մեջ, հա։ Ինչպես գիտենք, փողը ազգություն չի ճանաչում, որովհետև որտեղ համապատասխան ներդրումային դաշտ, աշխարհի ցանկացած կետից մարդիկ շահագրգիռ են լինում, իսկ ինչ ունի մրցակցային առավելություններից այդ առումով Հայաստանը ըստ ձեզ, որ դրսի ներդրող, ենթադրենք ստեղծվեց այդ համակարգը, ստեղծվեց այդ ֆոնդը ապահովագրության, և ինչ ունի Հայաստանը էնդեմիկ, այսպես ասած, որ գրավիչ կա։ Ոչ միայն էնդեմիկն է, այստեղ շատ ընդհանուր տարածված բան է, նոր զարգացող երկրները ընդհանրապես ցանկացած պարագայում ունեն առավելություն։ Եթե դուք գնում եք կայացած երկրում ներդրում անելու, եթե խոսեք ընդհանրապես բաների հետ, հա, նույն ներդրողների հետ, իրենք ավելի հակված են նոր զարգացող երկրներում դնելու, ինչի համար, որովհետև դուք կարողանում եք ավելի փոքր գումար դնելով, հա, ավելի մտնել փոքր մրցակցային դաշտ։ Կայացած երկրները, դրանք եվրոպական և կայացած, մենք մեր օրինակով կարող ենք ասել, երբ որ մենք փորձում էինք մտնել եվրոպական շուկա, մենք հասկացանք, որ դա մեզ շատ վաղ է, որովհետև մենք պետք է ունենանք այդ բրենդի շատ լուրջ, դու մենք մեծ գումարներ պետք է ունենանք ներդրումներ անելու մարքեթինգի, մյուսի վրա, որովհետև շուկան շատ հագեցած է և շատ ուժեղ մրցակցային է, և շատ բարձր մակարդակի վրա է, իսկ արդյոք կարող ենք մենք մտնել ղազախական շուկա, մտանք մենք, այսինքն կարող ենք մտնել ռուսական շուկա, իրանք նոր զարգացող շուկաներ են, այնտեղ բնականաբար ավելի հեշտ է, այտենց մարդկանց մոտ կարող տպավորություն լինի, որ զարգացած երկրներում դա բանը ավելի գայթակղիչ է, բայց իրականությունը դա չի համապատասխանում, իրականությունը ակռակն ասում, մարդիկ փորձում են զարգացած երկրներում դնել, որովհետև զարգացող երկրներ, որովհետև այնտեղ թե աշխատուժն ավելի էժան, թե օրենքներն են ավելի հեշտ, թե հարկերն են ավելի ցածր, թե նիշանը ազատ ավելի, այո, նիշանը ազատ, ներդրումներն են ավելի փոքր պահանջում, նույն կարգի, ես ձեզ ասեմ, նույն կարգի ենթադրենք ոչ իր ռեստորան բացել Հայաստանում և չգիտեմ Լոնդոնում, դրանք առնվազն ոչ թե 10-20%-ի տարբերություն, առնվազն 10-20 անգամ գումարների տարբերություն կա ներդրումային, և սա պետք է հաշվի առնել, արդյոք ներդրողը պատրաստ է $50,000 կամ $100,000 դնել ստեղ մի հատ բան ստանալ, թե 10 միլիոն դնել Անգլիայում ստանալ էլի նույն ռիսկայնությամբ, ես կասեմ նույնիսկ ավելի ռիսկայնությամբ, որովհետև այնտեղ մրցակցությունը ավելի ուժեղ է։ Խոսենք արտահանման քաղաքականությունից Հայաստանի, որը ևս կարևոր է, որտեղ ինչպես գիտենք արտահանման մեջ մտնում է ոչ միայն արտադրանք, այլ նաև ծառայություն։ Տեսեք, դուք նաև ծառայություն եք արտահանում, մատուցում եք դրսում ծառայություն և հաջողում եք։ Ինչպիսին է այս առումով Հայաստանի արտահանման էքսպորտի քաղաքականությունը և ինչ խնդիրներ ունի ես ձեզ։ Ամենագլխավոր և լուրջ խնդիրը, ես ցավոք ստացվի, որ կրկնվում եմ, բայց շատ հաճախ եմ դասում, որովհետև գլխավոր և կարևորագույն խնդիրը դա երկրի բրենդավորումն է, որովհետև Հայաստանը չունի ծովային ելքեր, Հայաստանը չունի մեծ հողատարածքներ, մշակելի շատ մեծ հողեր, այեղժանը շատ է աշխատուժ, ինչի պատճառով մրցակցել օրինակ նույն Չինաստանի կամ չգիտեմ Թուրքիայի կամ մյուս այլ մեծ արտադրողների Հնդկաստանի հետ, դա պարզապես անմտություն է, քանակով և գնով, հա, մենք պետք է մրցակցենք որակով և նոր ինչ-որ բան ասելով կամ, այո, այսինքն դրա համար մեզ պետք է լինի, երբ ինքը գրված է Made in Armenia բրենդը գրված լինի, դա արդեն լինի բրենդ,
այսինքն մարդիկ արդեն հասկանան, եթե ինքը գրված է made in Armenia, կարելի է այդ փաթեթավորմանը տալ երկու անգամ, երեք անգամ թանկ, ոնց որ գրված է made in Italy եւ made in China, դու գնում եք made in Italy-ին, նույնիսկ Չինաստան այսօր գնացել է բրենդավորման, բայց մեկ է made in Italy-ին, մնում է made in Italy, made in Germany, դա made in Germany-ա, դուք չեք գնում made in Pakistan, made in Germany, եթե նայում եք Պակիստանը էժանա, ուրեմն առնում եք Պակիստանի, Պակիստանի ապրանքը, դուք առնում եք գերմանական ապրանքը, սա շատ պարզ բան է, որովհետև երկիրը ինքնին արդեն բրենդավորել է, made in Germany-ն դա բրենդ է, դա որակի եւ վստահության բրենդ է արդեն, եւ երկիրը ճանաչելության բրենդ է, երբ որ ինքը դրա գրված է, դա արդեն բրենդ է։ Մենք լուրջ խնդիր ունենք, այստեղ նորից պետք է շեշտեմ, որ շատ կարեւոր է նաեւ պետական մասնակցություն, օրինակ տարիներ առաջ Վրաստանը շատ հաջող ձևով կարողացավ դա իրագործել, երբ սկսեց պետական քաղաքականությունը բոլոր երկրներում իրեն երկիրը բրենդավորելու առումով, հա, երբ սկսեց Made in Georgia, նույն Ջորջիա վրացական խոհանոցները, որ շատ անմիտ ավելի հեշտ են բացվում, դրսում, հա, խոսում ենք, ասում են, հա, ասում ենք, բան, ինչ խոհանոց է, ասում ենք հայկական, այդ որտեղ է Հայաստանը, ասում ենք, այդտեղ Վրաստան, այդ վրացական բացեք, ասում են, մեկա ճանաչելի արդեն, այսինքն վրացական խոհանոցը դարձրեցին ճանաչելի, վրացական գինին դարձրեցին ճանաչելի, վրացական ջուրը դարձրեցին ճանաչելի, սա ոչ թե անհատական ամեն մի ֆիրման աշխատեց, այլ Վրաստանը ընդհանրապես Ջորջիա անունը, made in Georgia, դարավ ճանաչելի մարդկանց համար, որը նաև հետագա մի հատ հետաքրքիր հետադարձ բումերանգի էֆեկտ ունի, որ նաև ստիպում է մարդուն նաև գնալ այդ երկիրը տուրիստական, այսինքն ավտոմատ ինքը աշխատում է բացի ապրանք արտանել վաճառելուց, նաև երկրին ապահովում է տուրիստական մեծ հոսք։ Դու նաև որոշակիորեն դա քո արտանման հարցերն ես լուծում բրենդիստիկայի առումով, օրինակ դա ինձ համար ամենավառ օրինակը այն չիլիական խոհանոցի օրինակներ, որ ներդրվեց, չիայի սերմեր, ավոկադո եւ այլն եւ այլն, եւ հետո արդեն այնքան սովորեցրեցին եվրոպացիներին այդ խոհանոցին, որ նրանք գնում են սուպերմարկետներից են այդ ամենը գնում, որ եւ ինչ առումով այս րանով, ինչ հետաքրքիր առաջարկ ունի այս առումով Հայաստան այդ դին Armenian բրենդավորելու վրա ինչի վրա պետք է շեշտը դրվել։ Տեսեք, գինին մենք հասկացանք, որ արդեն գրաված է, թե մենք ունենք գինեգործության լրջագույն ավանդույթներ եւ տեսնում ենք, որ այդ առումով որոշակիորեն վերջերս Armenian Wines հարթակը բացվեց Եվրամիությունում, եվրոպական շուկայի համար, ինչը չափազանց ողջունելի է, բայց միևնույն է այդ նիշան արդեն զբաղված է։ Ինչ ունենք մենք, որ կարող ենք այդպես բրենդավորած արտահանել։ Նայեք, ցանկացած բանել կարելի է բրենդավորած արտահանել։ Երբ որ դուք բրենդավորվում եք, արդեն շորից բռնած, տեքստիլից բռնած, նույնիսկ հա մենք տեսնում ենք այսօր բավականին լուրջ բրենդներ արդեն չեն խուսափում made in Armenia նշանը բանանելով, ընկերս ոգևորված անկել էր բրենդի անունը չեմ հիշում, հայտնի շորային բրենդներից մեկը Եվրոպայից գնել էր ու տակ մեջ տակ գրած էր եղել made in Armenia, այսինքն կարված էր դա Հայաստանում եւ չէր խորշել այդ կազմակերպությունը գրել, որ ինքը կարված է Հայաստանում, այս առումով հենց ոչ թե պետքա հասկանալ կոնկրետ ինչ ապրանք, այլ պետքա ընդհանուր ցանկացած ապրանքը, ցանկացած բանը վերահսկողություն դնել նաև նորից ստացվում նորից պետական, որ անվորակ եւ անպատասխանատու անվորակ ապրանքները երկրից դուրս չգան, որ չխաթա երկրի իմիջը չգցեն, այսինքն այդ նույն սերտիֆիկատները, որոնք ստացվում են, լինեն լրիվ արդար եւ խիստ ձեւով մշակված, այսինքն չլինի մի որևէ ապրանք, որ ապրանքը գնահատի Ամերիկա, պարզվի իր մեջի այնքան սիլիկատ ու եսիմ թույներ ատրված այդ ապրանքին, որ ինքը զիջում է նույնիսկ, չգիտեմ, չինական կամ հնդկական շիրպարտրե պարտադրությանը։ Մենք պետք է ասենք, որ մենք երբ որ ասում ենք այ էկոլոգիապես մաքուր բան, հա, չրեր, մենք չենք կարող մրցել, չգիտեմ, Թուրքիայում արտադրվող 1 դոլար կիլոգրամը չրի հետ, բայց մենք կարող ենք մրցել որակյալ չրի առումով, որտեղ մեր միրգը ավելի քաղցրա, մեր ավելի համով, բայց դա պետքա բրենդավորել նորից, ապացուցելով, որ դուք իրիսկապես ոչ թե պարտանյութը ձեր մոտ խիստ վերահսկվի, որ պարտանյութը ոչ թե քիմիական է, այլ բնական է, ինչից պատճառով դուրս եկած միրգը լավն է, դրանից ելած չիրը էկոյա, այսինքն այդ սերտիֆիկացումները, այդ ամեն ինչը ստացվեց, երկրից գնացող ցանկացած ապրանք մարդը արդեն նայում է, հասկանում է, թե գրած է made in Armenia, ինքը սկսում է վստահել, շորը առելը լավն էր, գնում է, ասում է, հոպ, տես made in Armenia գրած է բան, հա, այս ուտելիք կանի, ես էլ վերցնեմ, կերավ համով է, արդեն հոպ մուրաբանել, որ եմ made in Armenia առնեմ, ավտոմատ սկսում է ձևավորվել, հիմա եթե դուք ցանկացած ապրանք տեսնեք made in Italy, արդեն անկախ նրանից, հա, ինչ տեսակի ապրանք է, դուք արդեն բան ունեք, հա, հախում, որ շոր է, չէ՞, կոսմետիկա է, նույնիսկ բան է, անկախ նրանից ինքը այդ կոնկրետ այդ բրենդը, այդ բանը լավ է թե չէ, բայց որ արդեն իտալականը ձեր մոտ
դրական բան է, հա, ու արդեն դրական եք տրամադրվում։ Շուկաներից խոսենք, որովհետև մենք տեսնում ենք, որ արտահանման քաղաքականությունում գերակայում է հիմնական նույն մոտեցումը, գնում է բիզնեսը արդեն կայացած շուկաներ, ծանոթ շուկաներ, որ հիմնականում Ռուսաստան են, բայց չէ՞ որ կան շուկաներ, որոնք պետք է թեկուզ քայլ առ քայլ եւ պետական աջակցությունը այս առումով շատ կարեւոր է, որ կարողանան այդ նոր շուկաները գրավել, որովհետև այդ նույն շուկաներին, որ մենք անընդհատ բոլորը գնում են, դա նույն տաքսի սերվիսի սինդրոմ եմ ես հաճախ դառնում, երբ մեկը տաքսի է բացում, բոլորը տաքսի են բացում, մեկը մի փողոցում, չգիտեմ, ինչ որ Վարսավիրյանոց է դնում կամ Շաուրմայանոց, բոլորը այդ փողոցում շար, եւ դրանով իրենք իջեցնում են թե մրցունակությունը եւ թե հետագա զարգացման հնարավորությունները, նոր շուկաների գրավման քաղաքականությունը։ Նոր շուկաների գրավման քաղաքականությունը բնական նաեւ պետք է տենդենց ունենա, այն ինչ որ վերաբերվում էր բանին, հա, պետական աջակցությանը եւ մյուս-մյուս, սա օքեյ է։ Ես շատ հետաքրքիր էր, ես անձամբ մի փոքր ուսումնասիրեցի, ինչի համար հայերը ձգտում ունեն ռուսական շուկա գնալու, եւ նույն բանը, երբ որ ես տեսնում եմ, ընկերոջս հետ, որ վաղուցվանից մեկներ Ռուսաստան եւ մի հատ գործեր անում, որը մասնագիտական հետաքրքիր գործ գործեր առաջարկում, նույն սալոններ դրեմ մեքենաների սարքման, ու երբ ինքը ասես, թե ինչ գումար աշխատում ինքը Ռաստովում, ին համար շատ զարմանալի էր, որովհետև միևնույն ժամանակ ես մի հատ հնդիկի էի հանդիպել Դուբայում, որը, չգիտեմ, հարյուրապատիկ, ոչ թե տասնապատիկ, այլ հարյուրապատիկ ավել գումար էր աշխատում։ Եվ ես առաջարկեցի, որ այդ նույն բիզնեսը տարիքով մոտ դու ավելի պրոֆեսիոնալ ես, քան ստես տեղի հնդիկն ու պակիստանցին, որոնք այդ բիզնեսը անում են Դուբայում, ասես լեզվի խնդիր ունեմ։ Այս ամենակարևոր հարցերից մեկն է, այսինքն եթե մենք սկսենք մեր երկրորդ եւ գլխավոր լեզուն ոչ թե լինի ռուսերեն, այլ լինի անգլերենը, որտեղ ցանկացած աշխարհի կետում կարող եք շփվել, մեր այդ մտահորիզոնն ու բանը կբացվի, բիզնես շրջանակը կբացվի, այսինքն ոչ թե դուք կդիտարկեք, որ դու պետքա գնաք ռուսերեն, որովհետեւ այնտեղ կարաք երկու բառ ռուսերենով գոնե շփվեք, այլ առնվազն գոնե պարտադիր անգլերենը պետքա իմանաք, որ հասկանաք, որ դու կարող եք գոնե ձեր գործունեությունը ծավալել ցանկացած աշխարհի կետում անգլերենով, դուք կարող եք թե Եվրոպա, թե այսօր ինչ եմ անդադ Էմիրատները շեշտում, որտեղ նույն կարգի գործ է, ես որ տեսնում եմ ինչ վարձատրությամբ են իրանք անում Էմիրատներում եւ ինչ վարձատրություն, ինչ փող աշխատում բիզնեսմենը Ռուսաստանում, իմ համար անհասկանալի է, նաև անհասկանալի այն դեպքում, որ Ռուսաստանում այդ բիզնես անում է բավականին ռիսկային ձևով, հա, չգիտեմ, էլ ռեքետ, էլ ինչ-որ մրցակիցներ, էլ հոմոն, էլ ինչ, էլ ինչ, հա, իսկ Էմիրատներում դու գիտես, որ ամբողջապես 100% պահպանված բան միջավայրում, կամ նույն ընկերս այնտեղ բիզնեսը դրել եւ դոլարը երկու անգամ, ես վերջի երկու քան տարվա մեջ 2-3 անգամ տատանում տվեց այդ մեծ կորուստներ, բան, իսկ 25 տարի Էմիրատներում 360 հետ։ Եվ երբ առաջարկում ես ինչ այնտեղ, հասկանում ես, որ իրանք այդ շուկային չեն տիրապետում, առաջինը հենց լեզվաբանական խնդիրի պատճառով, լեզվի պատճառով։ Մենք եկանք շատ կարևոր մի խնդրի, որի ցուցիչը մենք վերջերս ականատես եղանք, եթե հիշում եք, Գագիկ Ծառուկյան հիմնադրամը հայտարարեց, որ պատրաստում է Հայաստանում ամենամեծ Իսուսի արձանը կառուցել, այս առումով տեսակետները տարբեր են, մի մասը ասում են մարդը հարկեր է տալի, իր փողն է գուզի արձան կկառուցի, գուզի չեմ շենք կկառուցի, բայց մենք գալիս ենք տնտեսական էլիտայի մտածողության խնդրին ենք այստեղ բախվում։ Տեսեք, նույն Բիդինա Իվանիշվիլին Թայսի Ծովափնյա Խղճուկ քաղաքում կառուցում է համալսարան եւ այն դարձնում է հապ, կրթական հսկայական հապ, որտեղ գալիս են աշխարհի ամեն կետից սովորելու, որ այդ զերասած լեզվամտածողությունն է փոխում, մտահորիզոնն է, շրջանակներն է մեծացնում, իսկ մենք ուզում ենք արցան դնել եւ այստեղ գալիս է հենց այն մարդիկ, տնտեսական էլիտան, որը ունի փող, որովհետև ես չունեմ փող, իմ հարևանը չունի փող, որ կարողանա ներդնի զարգացման, կրթության, հասարակության ավելի բարեկեցիկ հորիզոններ բացելու մեջ, չունի այդ ցանկությունը այդ անելու։ Սրա վերաբերալ կուզեի ձեր մեկնաբանությունները լսել։ Դա մի քիչ ցավոտ կողմ է, որովհետև հենց այդ հարցը կա, մտածողության խնդիր կա, ես այդ բանը լսեցի այդ մարզանի հետ կապված, իմիջալոց հետ ճիշտ ասացիք, երկու կողմանի կա, բայց իրականում անձերի մասին չէ, երևույթի մասին չի, երևույթի մասին է խոսքը, հենց երևույթն եմ ուզում քննարկեմ, որովհետև երևույթը քննարկելու ծայրահեղական երկու մոտեցում կա, չի կարելի կամ կարելի է, չկար ալտերնատիվ բանը, այսինքն ի՞նչ է իմ ալտերնատիվ, իմ անձնական կարծիքը, Բրազիլիայի Քրիստոսի արձանը, որը կանգնած էր Բրազիլիայում, Ռիո դե Ժանեյրոյում, ինքը, երբ որ մենք գնացինք, մենք հասկացանք, որ այդ քաղաքը ոչ մի բան չունի։ Եվ այդ մի արձանի շնորհիվ ունի կրիմինալ։ Հա, ունի կրիմինալ, հա, շատ ճիշտ ասեցիք, ունի շատ վատ այդ բաները, հա, այդ թաղամասերը կրիմինալ, որ մոնիշ չեք կարող, աղքատություն, հա, փնտիություն, բայց
լիքը տուրիստ, ինչի որտեղ ունի Քրիստոսի արձան։ Այստեղ խնդիրը ինչի մեջ է, երբ դա արվում է ճիշտ նպատակաուղված հեռանկարային նպատակով, ինչը որ արվել է Բրազիլիայում, հա, ինքը շատ պետական, նա նույնիսկ աջակցություն ա եղել crowdfunding-ով, իրանք fundraising-ով մեծ բան են արել, fundraising-ով մեծ գումար են հավաքել, եւ այդ գումարով ստեղծվել է այդ արձանը, որտեղ մի հոգի գաղափարի բանն ա եղել, բայց դրա շնորհիվ քաղաքը, չգիտեմ, շնչում ա, քաղաքում ավելացել ա առնվազն մի 100,000 աշխատատեղ։ Բայց արդյոք միայն դրա, թե նաև օվկիանոսի շնորհիվ։ Չէ, ես վստահեցնում եմ, որ չէ, օվկիանոսի համար մարդիկ ընդեղ չեն գնում, մենք գնացել ենք, օվկիանոս չենք մտել։ Դուք զուտ արձանի համար։ Արձանի համար են գնացել Ռիո դե Ժանեյրո, այդ քաղաքը դրա համար ա եղել, բայց ինքը ի սկզբանե այդ նպատակն ա եղել։ Հիմա արդյոք մեզ պետք ա նման մի բան, որ կլինի աշխարհի ամենամեծը կամբանը, պետք ա, բայց արդյոք կոպի փաստապետ պետք չի։ Ինքը ինչ որ եթե հետաքրքիր լուծում ունեցող մի բան լինի, որը ամբողջ տուրիստական հոսքը կուղի Հայաստան, դա շատ լավ ա, դա ես մենակ ուրախ եմ, անկախ նրանից դա կլինի արձան, դա կլինի բիզնես, թե կլինի, չգիտեմ, համալսարան, բայց դա պետք լինի առանձնահատուկ, որովհետև նմանվելու պարագայում մենք չենք կարող մրցակցությանը դիմալ, շատ կարևոր է այս հասկանալ եւ ինենց բաներ փորձել անել, որոնք տարբերվում են, որի պատճառով ինքը, գիտեք ոնց, այդ տոմսի գումարը կտա, կգա, ոչ թե կնստի եվրոպացին Համբուրգից նավ ու 20 դոլարով կհայտնվի ենթադրենք Եգիպտոսում ու կհանգստանա Եգիպտոսում։ Դուք պետք է այդ առաջարկը անեք նույն ներդրողին, նույն բանին, որ ինքը հասկանա, որ իր համար այդ նույն չեք կարող, դու չեք 7 եվրոյով Իտալիայից բան Համբուրգ ինչ որ Գերմանիա թռիչքներ են լինում, այդ ինչքան էլ մենք էկանոմ մտցնենք, այդ գումարը չենք ունենալու։ Եվ այստեղ մենք պետք է ինչ որ մի հավելյալ բան առաջարկենք, որի համար մարդը գա Հայաստան, որի համար Հայաստանը դառնա ծանոթ, օրինակ մենք հիմա մի հատ ամբիցիոզ ծրագիր ունենք, մյուս անգամ հուսով եմ, երբ որ ավելի պատրաստ կլինի, հաճույքով կիսվեմ այդ մտքի, հենց դրա իմաստը նաև որ աշխարհում դրանից չկա։ Ու դա բիզնես ասոցիացիայով արվելու, էդ էլ է ինձ ոգևորվում, որ բիզնես կլուբի շրջանակներում առաջի անգամ տարբեր ոլորտի բիզնեսմեններ հավաքվում են մի գաղափարի շուրջ, եւ գաղափարը նրանով է գաղափար, որ ինքը ամբիցիոզ է, որ աշխարհում չկա այդպես բան։ Ինչպես է փոխվել ձեզ Հայաստանի գործարար միջավայրը, գործարարի կերպարը վերջին այս 5 տարում։ Ինչն է դրականը, միանշանակ դեպի դրականը, այն հակումները մարդկանց մեջ, որոնք այն ժամանակ կար, հա, գործարանին գնահատում են, եթե ինքը ոնց ասեմ, ինքը ավելի շատ ոսկեղեն ունի վրան, ավելի շատ պատավատներ, ախրանա եւ մյուս, այս մոտեցումները կամաց-կամաց դուրս է գալիս, եւ դա շատ ոգևորող է, որ մարդիկ ավելի սկսում են գնահատել գործարանին ոչ թե իր շրջապատի կամ արտաքին տեսքի համար, այլ իր արած գործերի համար, եւ գործի նաեւ մեջ սոցիալական պատասխանության կորպորատիվ քաղաքականության բանը, երբ որ տարիներ առաջ դրա մասին խոսում էինք, ընդհանրապես մարդիկ գաղափար չունեն ինչա դա նշանակում, հիմա շատ բիզնեսներ այդ հակվածություն ունեն, իմ առաջարկն է նույնիսկ շատ տեղեր ես այդ բանը բարձրացնում, ցավոք դեռ արձագանք չկա, հուսամ մի օր կլինի, որ նույնիսկ պետության պենդերները նշանակելից այս կետը լինի պարտադիր պայման, սոցիալական պատասխանատվության կորպորատիվ քաղաքականություն իրականացնող կազմակերպությունը կարողանա պետությունից փող քամել, որ նորից քամել ասելով աշխատել, որտեղ պետությունը փող ա տալիս, իր տենդերները դնում ա եւ մի ֆիրմա հաղթում ա, որ օրինակ այդ գումարը կարա աշխատած վերցնի եւ գնա, չգիտեմ, օրինակի համար Իսպանիայում մի հատ վիլա առնի իր համար, հա, եւ այն մյուսը, որը այդ փողը պատրաստվում ա ներդնել Հայաստանում ու ենթադրենք սահմանապակ յուղերում ինչ որ գործարաններ հիմնել, ես անել, իրանք հավասար պայմաններում են մարտում, այսինքն նայեցեք, վերահսկողական մեխանիզմներ չկա, թե ինչի վրա ա դա, դու շահում ես, շահույթը ինչի վրա ուզում ես, կարող ես ծախսել, հիմա ոչ մի բան չկա, բայց դրսում շատ բան ա ինքը, հա, շատ ընդունված պրակտիկա ա, շատ-շատ ընդունված, որ պետական տենդերներին կարող են մասնակցել այն կազմակերպությունները, որոնք ունեն այդ սոցիալական պատասխանատվություն կորպորատիվ քաղաքականությունը մշակված իրենց համար եւ իրականացնում են իրենց երկրում այդ պրոյեկտները, որոնք ունեն սոցիալական ուղղվածություն, որոնք ունեն ոչ միայն բիզնես ուղղվածություն, այսինքն այդ ժամանակ դու բիզնեսին ստիպում ես, որ հիմա մեծ մենք տեսնում ենք մեկը Ամերիկայում բոլոր բաները, Գեյցը կլինի, չգիտեմ, մյուսը կլինի կամ Ցուկերբերգը կլինի, ով կլինի, մեկ էլ ինչ-որ մեծ բարեգործական բաներ անում, իրա կեսից հրաժարվում է, եւ այտենց չի որ այդ բոլոր մարդիկ այտենց լավ բարի էին, իրանց օրենսդրությունը նենց է արված, որ իրանք շագրգրված են դա անելու,
Դա իրանց համար համ PR-ա, դա իրանց համար համ հնարավորություն է պետական մեծ տենդերներին մասնակցելու, համ կապեր ստեղծելու, համ հասարակության մեջ ընդունելի դառնալու. Է շատ կարևոր հանգամանք։ Իսկապես շատ կարևոր, շատ հետաքրքիր կետեր, ես դրա մասին չգիտեի, և երևի արժի, որ դրա մասին շատ խոսել, բարձրաձայնել, լոբինգ անել։ Շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար, ձեզ նորանոր հաջողություններ և նորանոր, այսպես ասած, գաղափարներ ներդրումային հետաքրքիր, մասնավորապես այդ ներդրումային ապահովագրական ֆոնդերի, որը չափազանց կարևոր այդ վստահության բարձրացնելը։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք Արտլանջ սննդի կետերի հիմնադիր գործարար Բակուր Մելքոնյանի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։